Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ տարածաշրջանում լավագույն բժշկական կենտրոններից մեկի, Իզմիլյան բժշկական կենտրոնի օրթոպեդ վնասվածքաբան Ստեփան Մաթոսյանին։ Բարև ձեզ, պարոն Մաթոսյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Մաթոսյան, ես գիտեմ, որ Իզմիլյան բժշկական կենտրոնը տարեց տարի նոր նվաճումներ է ունենում, տարբեր հա բնագավառերում բժշկական, մասնավորապես օրթոպեդիայի հետ կապված ինչ նվաճումներ է գրացել վերջին տարիներին, որոնք են այն եզակի վիրահատությունները, որոնք առավել շատ իրականացվում են Իզմիլյան բժշկական կենտրոնում, և որն է Իզմիլյան բժշկական կենտրոնի այսպես հաջողության գրավականը սույն ոլորտում։ Նախ ուզում եմ նշեմ, որ Իզմիլյան բժշկական կենտրոնում վերջին տարիներին շատ ակտիվացել են հոդերի, խոշոր հոդերի էնդոպրոտեզավորումը և արթրոսկոպիկ վիրահատությունների ծավալը, ինչպես նաև տարատեսակ կոտրվածքների հետ կապված վիրահատությունները։ Գրավականը կայանում է նրանում, որ ունենք շատ լավ համատեղ աշխատող թիմ, միատեղ բավականին լավ մասնագետներ են հավաքվել, որոնք որ փոխօգնության միջոցով կարողանում են համալրել բաժանմունքի աշխատանքը և ունենալ բավականին բարձր արդյունքներ։ Ինչ վերաբերվում է վիրահատություններին, բավականին հետաքրքիր վիրահատություններ են անցկացվում մեր բաժանմունքում։ Դա նախ կախված է նրա հետ, որ նա մանավանդ էս ձմեռվա սեզոնին շատանում են կոտրվածքները, կապված թե ավտովթարների, թե սառույցի և այլնի հետ, և նմանապես շատանում են այլ հիվանդությունների խրոնիկական սրացումները, այսինքն արթրիտները, որոնք որ օստեոարթրիտները, որոնք որ հոդի ձևափոխման և բորբոքման ձևով են արտահայտվում, ցուրտ սեզոնին սրանում են, ցուրտ խոնավ սեզոններին սրանում են, և համապատասխանաբար ևս վիրահատությունների քանակը բավականին մեծանում է։ Դոկտոր, որոնք են ամենատարածված վնասվածքները վերջին շրջանում, ինչ տենդենց է նկատվում, թեև վնասվածքների առումով երևի թե դժվար է ասել, որոնք են առավել տարածված։ Եթե խոսենք կոտրվածքների մասին, թերևս առավել տարածված են մեծ տարիքում ազդրոսկրի, վզիկի և պրոքսիմալ հատվածի կոտրվածքները։ Ազդրոսկրը մեր օրգանիզմի ամենամեծ ոսկրն է համարվում, որը որ իր վրա է կրում մարմնի ծանրությունը, և տարիների ընթացքում օրգանիզմում տեղի ունեցող փոփոխությունների արդյունքում ոսկրային համակարգում տեղի ունենում ոսկրանյութի նոսրացում, այսինքն ոսկրը, որը որ երիտասարդ տարիքում շատ ավելի ամուր էր և դժվար էր կոտրվում, այդ տարիքում արդեն դառնում է ավելի փխրուն և շատ փոքրիկ տրավմաներից անգամ լինում է կոտրվածք։ Այս կոտրվածքները ունեն առանձնահատկություն, ընդհանրապես կոտրվածքների բուժման երկու տարբերակ կա, մեկը կոնսերվատիվ, այսինքն տարբեր մեթոդներով, որոնք որ չեն ներառում վիրահատություն, և երկրորդը վիրահատական։ Հիմա ժամանակին, երբ որ վիրահատական բուժումը այդպես տարածված չէր և չկային այն նորագույն մեթոդները, որոնք որ կիրառվում են այսօր, նմանատիպ հիվանդներին հիմնականում բուժում էին կոնսերվատիվ պարկած վիճակում, և խնդիրը կայանում է նրանում, որ երբ որ հիվանդը երկարատև անցկացնում է անկողնում պարկած վիճակում, նրա մոտ խորանում էին շատ տարբեր բարդություններ, ինչպիսիք են պարկելախոցերը, սիրտթոքային անբավարարությունը և այլն։ Եվ դրա համար այս կոտրվածքները նախկինում կոչվում էին վերջի սկիզբը, որովհետև ստեղից սկսած հիվանդների մոտ բարդությունները խորանում էին և ավարտվում էին հիմնականում լետալ ելքով։ Իսկ վիրահատությունը շանս է տալիս, որ հիվանդին հնարավորինս շուտ ժամանակահատվածում ոտքի հանել, այսինքն կարողանում ենք հիվանդին նստացնել, կանգնացնել, քայլեցնել, ինչը բերում է օրգանիզմի ամբողջ աշխատանքի սահուն գործունեության ճիշտ իրականացման,
Եվ համապատասխանաբար նմանատիպ բարդություններից փորձում ենք զերծ մնալ։ Դոկտոր, Բորակ արժեք համադրության մեջ Իսմիլյան բժշկական կենտրոնը մրցակից է առաջադեմ կլինիկաների ինչպես Հայաստանում, այնպես էլ տարածաշրջանում։ Այդ դրա մասին մի փոքր խոսենք, ինչպես է կարողանում այդ մրցակցությունը ապահովել եւ բարձր նշաձողում հայտնվել։ Այսօր չկա այդպիսի վիրահատություն, որը որ կատարվում է աշխարհում եւ չի կատարվում Հայաստանում։ Եթե իհարկե վիրահատությունը կախված չէ ինչ որ տեխնոլոգիական հնարքի հետ, որը որ ընդհանրապես չկա Հայաստանում կամ տարածաշրջանում, հա? Եվ համեմատելով վիրահատության արդյունքները արտասահմանում կատարված կլինիկաների արդյունքների հետ, մենք գտնվում ենք այդ առաջատար կլինիկաների արդյունքների ստատիստիկական հավելյալ տիրույթում, բայց գնային առումով իհարկե Հայաստանում բուժման արդյունք, բուժման վճարը շատ ավելի մատչելի է, քան թե կլիներ նույն վիրահատությունը ենթադրենք Եվրոպայում։ Այսինքն, օրինակ, եթե խոսենք մեր մասնագիտության մասին, նույն էնդոպրոտեզավորումները, նույն արթրոսկոպիկ վիրահատությունները, որոնք որ արվում են Հայաստանում, կրկնակի, հնգակի, եթե ոչ ավել, անգամ ավելի մատչելի են, քան նույնը կլիներ եվրոպական ինչ-որ առաջատար կլինիկայում։ Եվ թերևս այդ ամենը գալիս է նրանից, որ իրոք մեր մասնագետները, անհատները բավականին բարձր մակարդակի վրա են եւ բոլոր այդ միջազգային ստանդարտներին, այսպես ասած, համապատասխան։ Զմերը շատերի սիրելի եղանակն է, բայց այնուամենայնիվ, ինչպես դուք նշեցիք ձեր զրույցում, այո, կոտրվածքներ, վնասվածքները հենց ամռան սեզոնում են, հա, առավել շատ ի հայտ գալիս։ Որպես մասնագետ, որպես բժիշկ, ինչ խորհուրդ կտաք, ինչպես խուսափել կոտրվածքներից, արդյոք հնարավոր է առհասարակ խուսափել, եւ ինչպես առաջին օգնություն ցուցաբերել միջև մասնագետին, միջև բժշկական կենտրոն հասցնելը, որպեսզի այդ կոտրվածքը էլ ավելի չբարդացնենք, միջև մասնագետին այսպես մոտեցնելը։ Եթե անկեղծ լինեմ, ես ձմերը չեմ սիրում, ընդհանրապես չեմ սիրում, ոչ մի սառը բան, ոչ մի ցուրտ բան ես չեմ սիրում։ Ձմերն էլ իմ համար այդ ամենավատ եղանակն է, որովհետև կողքը ցուրտ, ձյուն, թաց, ինչ որ ոք մի խոսքով բավականին տհաճ երևույթ է, ու հենց այդ մյուս կողմն էլ, որ այդ ձյան, սառույցի եւ այլնի պատճառով կոտրվածքներ, պրոբլեմներ, նամանավանդ որ մտածում ես ձմեռը պետք է նոր տարի լինի, մեկ էլ կոտրվածք, այ քեզ նոր տարի։ Դրա համար ձմեռը այնքան էլ լավ եղանակ չի, բայց փաստը մնում է փաստ, որ այո, սառույցի հետևանքով եւ այլնի մենք ունենում ենք կոտրվածքներ։ Դե խուսափել կոտրվածքից չգիտեմ ինչքանով կարելի է, պետք կարելի է լինել մաքսիմալ զգուշ։ Այսինքն, եթե գիտես, որ սառած է ինչ-որ միտեղ, լավ կլինի սառույցի վրայով չգնաս։ Կամ եթե հնարավոր է ինչ-որ տեղից բռնվես, մի խոսքով զգուշություն պահպանես, մի գուցե ինչ-որ չափով կնվազեցնի կոտրվածքի հավանականությունը, բայց եթե հաշվի առնենք, որ միշտ չէ, որ կարողանում ես այդ զգուշությունը ապահովել, ապա կոտրվածքները ստեղության անխուսափելի են, բայց կարելի է գոնե իմանալ, թե ինչ կարելի է անել, եթե շրջապատում ինչ-որ մեկը ենթարկվել է տրավմայի, հա, այսինքն օրինակ փողոցում քայլում ենք, տեսնում ենք ինչ-որ մեկը վայր ընկավ ու չի կարողանում շարժվել, մտածում ենք, որ կարող է կոտրվածք լինի։ Նախ կոտրվածքի առաջի ախտանշանը, որը կարող է այս պարագայում աչքի զարնվել, դա վերջույթի առանցքի փոփոխությունը։ Այսինքն մենք կտեսնենք, որ օրինակի համար ոդկը, որը որ պետք լինի ուղիղ, ծռված է, այսինքն իր առանցքի վրա դեֆորմացված է։ Սա խոսում է նրա մասին, որ մենք կարող ենք ունենալ կոտրվածք։ Ուրեմն առաջի օգնությունը այս պարագայում, որը որ մենք կարող ենք մատուցել, դա հնարավորինս շուտ վերջույթի անշարժացումն է։ Այսինքն պետք է փորձել վերջույթը անշարժացնել, եթե հնարավոր է առանցքը որոշակի ուղղելով, շատ լավ կլինի։ Եթե չէ, հենց այն դիրքում, որում որ
հիվանդին, այսպես ասած, տեսել ենք։ Անշարժացնելու համար մեզ կարող է օգնել ամենա անսպասելի բանը, օրինակ ծառի ճյուղ, չգիտեմ, անձրևանոց, գոտի, մի խոսքով, ամեն ինչ, ինչը կարելի է հարմարացնել վերջույթի կողքը և վերջույթը կապել նրան։ Այդքանով միայն հենց մենք կարող ենք բավականին մեծ օգուտ տալ այդ հիվանդին, որպեսզի նրա կոտրվածքը մինչև հասնել է հիվանդանոց կամ բուժական ինչ-որ այլ օբյեկտ չբարթանա ավելի։ Որովհետև մենք գիտենք, որ կան երկու տիպի կոտրվածքներ, բաց և փակ։ Բաց կոտրվածքը դա այն կոտրվածքն է, երբ որ ոսկորը դուրս է գալիս մաշկից, այսինքն պատրում է մաշկը և դուրս է գալիս։ Սա իհարկե շատ ավելի քիչ տարածված, ոչ թե քիչ տարածված, այլ վտանգավոր եւ ավելի բարդ խնդիր է, եւ դրա համար անմիջապես, եթե հնարավորությունը կա, անմիջապես պետք է անշարժացնել վերջույթը, որպեսզի հետագա հիվանդի տեղափոխությունների ժամանակ մենք չունենանք կոտրվածքի բարդացում։ Այսինքն, բաց կոտրվածք չդառնա, այդ կոտրվածքը հանգարդ չվնասի անոթ, նյարդ, որոնք որ անցնում են ոսկրի կողքով։ Եթե այս ամեն ինչը արդեն եղել է, մենք անպայման պետք է փորձենք վերքը, որը որ առաջացել է, մաքուր ինչ-որ մատերիալով, անձեռոցիկով փակել կամ բինտի կտորով ինչ-որ և ամուր սեղմելով փաթաթել, որպեսզի նախ վերքը փակվի մեկ, երկրորդը, եթե ունենք կարունացություն, ինչ-որ չափով դադարեցնենք։ Եթե կարունացություն, պետք է կիրառել նաև ռետինե լարաններ, այսինքն նույն գուտ են ասում, հա, այդ լարանը տեղադրում ենք արունասող մակերեսից վեր, որպեսի արունասությունը ևս դադարի։ Դոկտոր, ենթադրենք կոտրվածք չի, այլ ճաք է, ինչպես առաջին օգնությունը ցուցաբերել, ինչպես հասկանալ, որ կոտրվածք չէ, այլ ճաք է։ Սկսենք նրանից, որ բժշկության մեջ չկա հասկացողություն ճաք կամ կոտրվածք, այսինքն ճաքը դա նույնպես կոտրվածք է, բայց չկա բեկորների տեղաշարժ, այսինքն իրանք մնացել են իրանց տեղում բեկորները, և տարբերակել անզեն աչքով մի քիչ իհարկե դժվար կլինի, նո այն բան, այն փաստը, որ ենթադրենք առանցքը շեղված չի, կարա խոսա նրա մասին, որ մենք ստեղ տեղաշարժ չունենք, բայց նույն առանցքը կարա շատ մինիմալ շեղված լինի, որը որ մենք աչքով չտեսնենք, բայց որը որ կերևա ռենգեն նկարի վրա, համապատասխանաբար այդ տարբերակելը անզեն աչքով մի քիչ դժվար է, և ըստ էության այնքան էլ պետք էլ չի տարբերակել, մեզ պետք է պրոստը հնարավորինս շուտ օգնություն ցուցաբերել, դա կլինի ճակ, ոչ լրիվ կոտրվածք կամ կոտրվածք, արդեն կորոշեն բժիշկները և համապատասխանաբար ըստ ախտաբանության ուժ օգնություն ցույց կտան։ Ցածրահասակ մարդիկ կարող են, այսպես եթե ունեն հոգեբանական ինչ-որ խնդիրներ, բարձրահասակների մոտ իրենց ճնշված են զգում, հնարավոր է ձեր մասնագիտության շնորհիվ այդ խնդիրը լուծել, հա։ Հայաստանում դա որքանով է տարածված, առհասարակ դիմում են այդ խնդրով թե ոչ, ավելի շատ աղջիկները թե տղաները, և որքանով է մատչելի այդ ծառայությունը բժշկական։ Մասնավորապես Իզմիլյան բժշկական կենտրոնում իրականացվում են նման ծառայություններ, թե ոչ։ Նման վիրահատություններ իրականացվում են, դա վերջույթների երկարացումն է, որի տարատեսակ ձևերը կան, Հայաստանում առավել տարածում ունի այսպես կոչված Իլիզարովի ապարատով երկարացման մեթոդը, որի ժամանակ կատարվում է ոսկրահատում, որը այն ոսկրի, որը որ պետք է երկարացնել։ Հավաքվում է համապատասխան ապարատը Իլիզարովի, ինքը որպեսի պատկերացնեք ինչ է, օղեր են, որոնք շրջապատում են ոնց որ վերջույթը մի քանի մակարդակների վրա, և այդ օղերի միջով անցնում են շուղեր ոսկրի միջով, և այդ շուղերը ֆիքսվում են օղերի վրա, այն երեխա ժամանակ այդպիսի խաղալիքներ կային, կոնստրուկտորներ էին կոչվում, չգիտեմ, կարող է, թե դուք խաղացած չեք լինի, բայց եթե տանը եղբայրեք ունեցել, տեսած կարող է լինեք, այն որ ձգում են իրար այդ տենց փոքրիկ շուրուկներով և գայկաներով, հավաքում են իրար, շուտ տարբեր բաներ են ստացում, այդ ապարատներ ոնց որ մոտավորապես նման մի բան լինի,
Մեծանում ենք, մեկա խաղալիքները մնում են նույնը։ Այդ այնս փոքրիկ պտուտակներով, բաներով ձգվում է իրար այդ ամբողջը։ Եվ այդ օղերը հնարավորություն ունեն այդ պտուտակների միջոցով հեռանան եւ մոտենան։ Եվ քանի որ մեր մոտ կոտրվածք ենք առաջացրել, այսինքն կտրել ենք ոսկրը, կարողանում ենք այդ պտուտակներով հեռացնել իրարից։ Օրը 1 մմ երկարացնելով դա այն արագությունն է, որի ընթացքում ոսկրը հասցնում է վերականգնվել։ Այսինքն ոսկրը, որը որ 1 մմ հեռացել է, մեր օրգանիզմը կարողանում է այդ 1 մմ-ը լցնել։ Եվ այդտենց ոնց որ հերթականությամբ երկարացնելով ստանում ենք ավելի երկար ոսկր։ Այդ կոմպլեքսները ժամանակատար գործընթաց։ Բավականին ամիսներ է տևում, ամիսներ։ Ասեցի դե, այ հաշվեք օրը 1 մմ-ով։ Այդ ընթացքում պացիենտը պետք է պարկած լինի հիվանդանոցում։ Ոչ, հիվանդանոցում ինքը չի անցկացնում, հիվանդանոցում 1-2 օր է անցկացնում, հետո այդ մանիպուլյացիաները, այդ պտուտակները ձգելու, հիվանդները իրանք են սովորում եւ համապատասխան ամենուր ձգելով, բայց այդ ամեն ինչը մեր հսկողության տակ, այսինքն ժամանակը մեկ գալիս են ռենգենների եւ այլն, որպեսզի տեսնենք ամեն ինչ նորմալ է։ Եվ վերջում, երբ որ այդ կոշտուկը արդեն ձևավորվում է, ոսկրանում է, արտահոգախային ապարատը հեռացնում են, հիվանդը լինում է արդեն մոտավորապես մի 5-10 սանտիմետր ավելի երկարը հասակ, քան իսկ որքանով է մաչելի դոկտոր այդ ծառայությունը Հայաստանում առհասարակ։ Ընդհանրապես նմանատիպ վիրահատությունները մաչելի չեն լինում, որովհետև այս ամեն ինչը կոսմետիկ վիրահատություններ են ըստ էության, ինչպես եւ ցանկացած կոսմետիկ վիրահատություն, իրանք գնային միջինից բարձր սեգմենտում են գտնվում։ Բայց այդ ամեն ինչը գինը կախված է թե ինչքան է երկարելու, ինչ զուգակցված բարդություններ կան, ինչ եւ այլն, մի խոսքով տարբեր բաներից։ Եվ այն, որ ասում եք կոմպլեքսավորվելու մասին, ընդհանրապես հասակից շատ կոմպլեքսավորվում են ճապոնացիները, դրա համար հիմնականում այդ արտասահմանից Ճապոնիայից են գալիս բոյով անելու, այսպես ասած, որովհետեւ Ճապոնիայում բոյով մարդիկ համարվում են ավելի բարձր խավից, այսինքն այն հին ժամանակներում, երբ որ իրանց մոտ այդ թագավորներ կային, մանդարինները ինչ է կոչվում, իբրեւ մանդարինները Չինաստանում էին, բայց այդ հին ժամանակներում իրանց մոտ բոլոր այն բարձր կատեգորիայի մարդիկ եղել են ավելի բարձրահասակ։ Դրա համար հիմա էլ ոնց որ պատմականից մնացած բոյով մարդիկ բարձրից են նայում ծածրահասակներին, իբր դու այն մեր ժամանակի ստրուկն է, իրելի։ Դրա համար գալիս են բոյովանում են, որ գնան ցույց տան, որ չէ, իրանք էլ բոյով։ Իսկ եղել են դեպքեր դոկտոր, որ օրինակ բարձրահասակներն են եկել եւ այսպես ինչ որ տանալու։ Չէ, ես չեմ հիշում այդ դեպքը։ Դա իսկ ձեզ մոտ Իզմիլյան բժշկական կենտրոնում նման վիրահատությունները ովքեր են իրականացնում, դուք անձամբ իրականացնում եք նման վիրահատություն, թե ոչ։ Ես անձամբ վերջույթների երկարացմամբ չեմ զբաղվում, իմ նեղմասնագիտությունը ավելի սպորտային տրավմաներն են եւ հոդային վիրաբուժությունը ավելի նեղմասնագիտական է, բայց մեր կլինիկայում այո, մեր տնօրենի ղեկավարությամբ այդ վիրահատությունները իրականացվում են նորմալ։ Իդեպ սպորտային վնասվածքների մասին, ինչով են տարբերվում սպորտային վնասվածքները սովորական վնասվածքներից, ինչ առանձնահատկություններով են օժտված։ Նո, սպորտային վնասվածքները դա այն վնասվածքներն են, որոնք որ առաջանում են սպորտմենների մոտ սպորտային ակտիվության հետևանքով։ Դա կարա ցանկացած կոտրվածք, ցանկացած վնասվածք իհարկե լինի, բայց կան որոշակի առանձնահատուկ ավելի բնորոշ վնասվածքներ, որոնք որ հիմնականում տեղի են ունենում։ Դրանք տարբեր ներհոդային ստրուկտուրաների վնասումներն են։ Օրինակ, ուսահոդում շատ հաճախ վնասվում են մկանների ջլերը, որոնք որ կպնում են բասկոսկրին, եւ նու քանի որ բասկոսկրը ինքը գնդաձև հոդ է, այսինքն հոդամակերեսները, որոնք որ հոդավորվում են իրար հետ, բասկոսկրի գլխիկը գունդ է եւ տեղակայված է թիակի հոդամակերեսի մեջ, որը որ փոս է,
Եվ այդ փոսությունը շատ ավելի փոքր է, քան թե Բասկոսկրի գլխիկը։ Ինչի հետևանքով ուսահոդում շատ հաճախ են տեղի ունենում տարբեր վնասվածքներ, հոդախախտեր հիմնականում, եւ նմանատիպ վնասվածքների ժամանակ շատ հաճախ վնասվում են այդ ջլերը, մկանների ջլերը, որոնք որ կպնում են գլխիկին եւ ապահովում են հոդի ամրությունը, ստաբիլությունը։ Այս մկանները կոչվում են պտտող թեզանիկ, ռուսերեն կոչվում է ռոտատորնայա մանժետա, եւ այս ջլերի վնասումների ժամանակ մենք ունենում ենք ուսահոդի շարժումների սահմանափակումներ, ցավեր եւ այլն։ Եվ եթե այս ջլերը չեն վերականգնվում ճիշտ ձևով, adekvat ձևով, հետագայում սպորտսմենների կարիերայում հասնել մեծ ինչ-որ հաջողությունների, գրեթե կլինի անհնարի։ Նմանատիպ վնասումներ ոչ միայն սպորտսմենների մոտ են լինում, այլ կարող են լինել նաև ոչ սպորտսմեն մարդկանց մոտ, ինչ-ինչ խնդիրների հետևանքով։ Եվ նպատակը էլի նույնն է, պետք է, եթե մենք ունենք այս ջլախմբի վնասում, մենք պետք է մտածենք դրանց վերականգնման մասին, որպեսզի մոտ ֆունկցիոնալ ակտիվությունը չտուժի։ Նմանատիպ վնասումներ տարբեր ստրուկտուրաների սպորտի ժամանակ կարող են լինել նաև ծնկան հոդերում, կան, չգիտեմ, լսած կարող ալինեք, մահիկներ, մենիսկներ, այսպես կոչված, որոնք որ էլի սպորտային տրավմաների ժամանակ հիմնականում ֆուտբոլիստների մոտ շատ հաճախ են տեղի ունենում։ Սրանց բուժումներ էլի սպորտային ասպեկտով տարբերվում է բավականին մյուս հիվանդներից, քանի որ եթե մենք ունենք սպորտսմեն, երիտասարդ, որի մոտ կա մենիսկի վնասում, то շատ կարևոր է մտածել այս մենիսկի վերականգնման մասին, то есть մենիսկը կարելու մասին, որովհետև մի ժամանակ կար, երբ որ այս վիրահատությունները էլի նոր էին սկսել ակտիվանալ, ակտիվորեն կիրառվում էր մենիսկի ռեզեկցիան, հեռացումը, բայց ժամանակը ցույց տվեց, որ մենիսկները բավականին կարևոր օրգաններ են եւ իրանց առկայությունը հոդում շատ կարևոր է։ Դրա համար բժշկությունը գնաց այն ուղությամբ, որ մենիսկները պետք է վերականգնել։ Իհարկե ոչ բոլոր մենիսկներն են վերականգնվում, նախ եւ առաջ կապված վնասման տեսակից, տեղակայումից եւ երկրորդը հիվանդների տարիքից, որովհետեւ երբ որ հոդը արդեն իսկ տարբեր վնասումների հետևանքով սկսվում է մաշվել եւ այլն, ստեղ արդեն իհարկե այդ մենիսկի կարումը այդքան էֆեկտիվ, այդքան մեծ արդյունք չի տալիս, որովհետև հոդը արդեն իսկ մաշված է եւ մենիսկը իր ֆունկցիան այդ նմանատիպ հոդերում արդեն ոչ լիությամբ կարողանում կատարել, եւ այդ ժամանակ արդեն այլ վիրատությունների ու բուժման մեթոդներ են պետք լինում կիրառել նմանատիպ։ Կան կոտրվածքներ, վնասվածքներ, որոնք կարող են ճակատագրական լինել, եւ համենայն դեպս գոնե Հայաստանում դրանց բուժումը այլևս անհնար է։ Թերևս մեր մասնագիտության մեջ չկա այնպիսի վիրահատություն, որը որ Հայաստանում անհնար է, էլի եմ կրկնվում երևի թե, բայց միակ վիրատությունները, որոնք որ մեր մոտ չեն կատարվում, դրանք այն վիրատություններն են, որոնց որ տեխնոլոգիաները չկան մեր հանրապետությունում։ Նկատի ունեմ հենց այդ տեխնոլոգիաների հետ կապված անհնարինությունը։ Համենայն դեպս այդ վիրատությունները չեն մտնում այն ցանկի մեջ, որոնք որ կարող են առաջացնել հիվանդի ինչ-որ ճակատագրական խնդիր։ Համենայն դեպս հուսով եմ, որ շատ մոտ ապագայում մենք կունենանք այն հնարավորությունները, կձեռնարկենք ամեն ինչ, որպեսզի նմանատիպ տեխնոլոգիաներ ևս մտնեն Հայաստան։ Դա մի քիչ ավելի կախված է նաև տարբեր տեսակի լիցենզիաների հետ։ Օրինակի համար կան տեխնիկաներ, որը որ կոչվում է Դա Վինչի, լսած կլինենք բոլորդ, ինքը ռոբոտիկ բժշկությունն է, որը որ ամբողջ մեր տարածաշրջանը չունի նմանատիպ լիցենզիա, որպեսզի ենթադրենք նմանատիպ վիրահատություններ Հայաստանում տարածաշրջանում իրականանան։ Եվ վերջին հարցը, կան վիրահատություններ, որոնք իրականացվում են միայն պրոֆեսոր Չարչյանի կողմից, որոնք իզորու չեն իրականացնել մնացածա բժիշկները։
Կա նման բան, քանի որ մեր բոլոր բարթագույն վիրահատությունները, Արմեն Չարչյանը մեր բոլորի տնորենն է, բաժանմունքը իր ձևավորածն է եւ բաժանմունքը իր հետ եկել է հիվանդանոց, երբ որ ինքը նշանակվել է այդտեղ տնորեն։ Եվ ցանկացած մեր բարթության, այսպես ասած, գրավական լուծման դա հենց Չարչյանն է, որը որ իմ հիշողությամբ հələ դեռ չի եղել երբևէ, որ այդ բարդությունը չլուծվի։ Հենց մենակ, որ գալիս եմ մտնում ավերատարան, պրոբլեմը գրեթե լուծված է, ինքը շատ ժամանակ կատակում էլ է, որ երբ որ մտնում ավերատարան, մեկ էլ վայ ոնց որ լուծվեց Գերասիմիչ ջան, ոնց որ դերել, ոնց ես մա, ասում է, որ դսգաց, ասում է, էլ դզվա։ Հենց որ, այո, Արմեն Գերասիմիչը միշտ մեր մեջքին կանգնած է, այսպես ասած, վիրահատարանում, որ նմանատիպ խնդիրներ չլինեն։ Շնորհակալ եմ շատ այս ժամանակ տրամադրելու և այսքան բազմակողմանի զրույցի համար։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր Իզմիլյան բժշկական կենտրոնի օրթոպեդ վնասվածքաբան Ստեփան Մաթոսյանը։